Դերասանուհի Իննա Խոջամիրյանն Instagram-ի ռեջիստորի հատվածում տեսանյութ հրապարակել մեքենայից, որում հնչում էր Հայկոյի երգերից մեկը։ Լինում են նաև այսպիսի տաքսիներ, շնորհակալ եմ, տեսանյութին քեզ գրել է դերասանուհին։ Նշենք, որ Իննային կարելի է համարել հայկական շոու-բիզնեսի ամենահամարձակ դերասանուհիներից մեկը։ Նա հաճախ է սեքսուալ ֆոտոշարքերով ներկայանում։ Ավելենք, որ Իննա ժամանակակից ամենամեծ պահանջարկ ունեցող դերասանուհիներից մեկն է։ Նրա մասնակցությամբ բոլոր նախագծերը մեծ մասսայականություն են վայելում հասարակության կողմից։ Վերջին տարիներին դերասանուհին նկարահանվում է բարձր վարկանիշ ունեցող հեռուստասերիալներում, միշտ մարմնավորելով գլխավոր հերոսուհիներին։